Միջազգային հարաբերությունների Մոսկվայի պետական ինստիտուտում ՄՀՄՊ-ում բացվել է Ադրբեջանի շաբաթ։ Միջոցառումը նվիրված է Ռուսաստանի գլխավոր դիվանագիտական դարբնոցի Ադրբեջանական ակումբի 15-ամյակին։ Միջազգային հարաբերությունների ինստիտուտում Ադրբեջանի շաբաթվա բացման արարողության մասնակցել են ինստիտուտի պրոռեկտորը Հեյդար Ալիևի հիմնադրամի և Ադրբեջանի դեսպանության ներկայացուցիչներ, ինչպես նաև ուսանողներ։ Ադրբեջանի շաբաթվա յուրաքանչյուրը նվիրված կլինի կոնկրետ թեմայի։ Շաբաթվա ընթացքում կանցկացվեն նաև կինոյի երաժշտության և այլ թեմատիկ օրեր։ Նման միջոցառումները հնարավորություն են տալիս տարբեր երկրների ուսանողներին մոտիկից ծանոթանալ Ադրբեջանի Հանրապետությանը։ Միջոցառմանը նշվել է, որ 2020 թվականի աշնանը Բաքվում կբացվի ՄՀՄՊ-ի մասնաճյուղը, որը կընդունի առաջին ուսանողներին։